Դուրս եկա ծխելու գիշերը, խոտերի մեջ ինչ որ խլվրտոցներ, մեկ էս կողմ, մեկ այն կողմ, ու լավա մեկը գոռաց. «Բժիշկ, պապիրոսդ գցի»։ Պարզվում է, սնայպերներն էին կրակում սիգարետի վրա, Շուշիից կրակում։ Որտեղ բախտս բերեց, որ բախտս բերեց, Աստված պահեց։ Հետո եղավ ամսի 8-ի գիշերը ժամը 2:15 կարծեմ սկսեց Շուշի օպերացիան։ Շատ լավ հիշում եմ այդ համազարկերը, որ գնում էին, մենք դուրս եկանք նայելու բնականաբար։ Համազարկերը, որ գնում էին, խփեցին մի ուղղությամբ, եթե չեմ սխալվում, ես հիմա կարող եմ սխալվեմ որոշակի տերմինների եւ բաների մեջ, բայց խփեցին Լիսագորի ուղղությամբ, հետո երբ որ ադրբեջանցիք գնացին այնտեղ ճանապարհը մերոնք փակեցին, երբ որ որոշակի նրանց զորամիավորումներ անջատեցին ակտիվ գործունեությունից, ժամը 6-ին սկսեցին բարձրանալ Շուշի, առավոտյան 4-ից 6-ը սկսեցին բարձրանալ Շուշի, բարձրացան կարծես թե անելնելի ժայռով։ Ու դա կոմանդոսի գեներալ Արկադի Տեր-Թադևոսյանի, ասեմ, հանճարն էր,